լրացում կատարելու այն է, որ մենք շատ մեծ խնդիր ունենք ֆիթնեսների հետ, ֆիթնես դահլիճների, մարզասրահների հետ, և դրա հետ կապված մենք պիտի ամեն ինչ անենք, որ արտոնագրումը ճիշտ լինի։ Հավանաբար գիտեք, որ ֆիթնեսներում այսօր աշխատում են մարզիչներ, որոնք իրավունք չունեն աշխատել, չունեն համապատասխան կրթություն, բայց կատարում են չափազանց կարևոր աշխատանք, ու կարելի է բազմաթիվ դեպքեր նշել, որ ոչ թե օգնում են, ոչ թե կազդրում են, ոչ թե առողջացնում են, այլ ընդհակառակը վնասում են, հաշմանդամ են դարձնում այն մարդկանց, ովքեր իրենց առողջությունը վստահել են չորակավորված մասնագետների։ Այս առումով մենք խնդիրներ ունենք, դեռ քննարկման փուլում է, առաջին ընթերցումից հետո այդ խնդիրները դասակարգել ենք, հասկացել ենք, զանազան ծառայություններ իրար հետ հիմա էլ են աշխատում, իրավաբաններ, մասնագետներ, ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտի մասնագետները, մենք կլրամշակենք ու երկրորդ ընթերցման ավելի համապարփակ կբերենք այս ամենը։ Առայժմ խնդրում եմ այս ամենը ընդունել որպես իրողություն, հետո, ինչպես արդեն ասացի, երկրորդ ընթերցման, մասնավորապես այս հատվածը ավելի լավ մշակված կբերենք։ Շնորհակալություն։